Հայ հեղափոխական դաշնակցությունը հետևում է խորհրդարանական ընտրություններից առաջ քաղաքական ուժերի միավորումներին։ Դաշնակցության խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանն անդրադառնում է նաև պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի կրկին քաղաքականություն վերադառնալու հայտարարությանը։ Սա քաղաքական խումբ փոխել է, թե փոխել չի, ինքն է որոշում, ցանկություն ունի իր իրավունքն է։ Հայաստանի ազգային արխիվի աշխատակիցների ցածր աշխատավարձը մնում է խնդիր, որը փորձում են սեփական ուժերով լուծել։ Արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանը նշում է. Ես հրաման ստորագրեցի բոլոր աշխատողների մեկ աշխատավարձի ճախով պարգևատրելու մասին։ Համարյա բոլոր։ Բայց դրա հետ միասին նաև հաստիկների կրճատում մեզ մոտ ևս լինելու է մոտավորապես 10-15%։ Եթե որևէ պաշտոնյան խոսում է գյուղմթերքի 120-ից 140 հազար տոննա արտահանման մասին, ապա պետք է մատնանշի, թե հատկապես ինչ մթերք է արտահանվել։ Ագրարագյուղացիական միավորում հասարակական գազմակերպության նախագահ Հրաչ Բերբերյանի խոսքերով, մինչև հունիս ամիսը Հայաստանից 40 հազար տոննա լոլիկ է արտահանվել։ Մինչդեռ բաց գրունտի լոլիկի բերքը հասունանում է ոչ թե հունիսին, այլ օգոստոս-սեպտեմբեր ամիսներին։ Եթե ջերմոցում աճեցվող լոլիկի մասին է խոսքը, ապա պետք է ճշտել, թե որ ջերմոցում է այդ լոլիկն աճեցվել։ 10 հեկտար ջերմոց ոցից հոլաձև կարող են ստանալ 10,000 տոննա օրինակի համար լոլիկ։ Մեր պայմաններում դա լավագույն դեպքը 10 հեկտարի մասին է խոսքը, մեր պայմաններում դա կարող լինի 5,000։ 2016 թվականն ամենայն հավանականությամբ կամփոփվի 0.6% տնտեսական աճով։ Հայաստանի Հանրապետության Գործատուների Միության նախագահ Գագիկ Մակարյանի խոսքերով, այս տարի կառավարությունը վերջապես ցույց տվեց այն թվերը, որ ըստ էության ունեցել ենք նախորդ տարիներին, պարզապես դրանք թաքցվել են։ Համաձայն եմ, որ կարողացա դեռ ամենաանկեղծ տարբերակը չի, բնականաբար դեռ էլի կա տակը իջնել ներքև, իջնելու տեղ կա, բայց մենք դեռ չենք իջել։ Հայաստանում գազի գնի իջեցումը շատ թանկ է նստելու սպառողների վրա, զգուշացնում են դիմադիր պատգամավոր Արամ Մանուկյանը։ 10 օր առաջ վրացիները մերժել են Հայաստանի իշխանությունների գազամուղի տրանզիտային 10% վճարը 9 դարձնելու առաջարկը։ Արդյունքում կառավարությունը ինչպես արդեն որոշում կայացել է, գազի գինը քիչնի էստեղ, բայց քանի որ սահմանի վրա գնի փոփոխություն տեղի չի ունենա, կստացվի, որ կամ պարտք է կուտակում, կամ ուրիշ տեղից պետք է փորձեն գտնեն միջոցներ։ Պարոն Մանուկյանը ենթադրում է, որ Հայաստանը կուտակված պարտքերի դիմաց ռուսներին փոխհատուցելու է Երևանի ջեկով։ Վրացիներն արդեն պաշտոնապես հայտարարել են, որ Գազպրոմի հետ բանակցությունները ձախողվել են։ Քանի որ հիմա գնալով սպառումը քչանում է, ոչ թե 100 միավոր է գալիս, այլ 90 միավոր է գալիս, համեմատական եմ, փոխաբերական իմաստով եմ, ապա այդ 90 միավորի 10%-ը 9 միավոր է անում, այսինքն վրացիների մասնաբաժինը արդեն քչացել է։ Վրացիները լրացուցիչ կորուստների պատրաստ չեն, Արամ Մանուկյանն ակնարկում է, որ Հայաստան այնպիսի մի բարեկամ չէ վրացիների համար, որպիսի նրանք զիջեն։ Եվ ներող կլնեք, մեր որ լավ հարաբերությունների վրացիների հետ համար մեզ պետք է զիջումների անել, չեն անի, ինչի պետք է անեն։ Սենց թենես դու կախված ես իրենից։ Սակայն սա Հայաստանի իշխանությունների միակ ձախողումը չէ, ադրբեջանցները բանակցում են վրացիների հետ վրացական գազատարի 25%-ը գնելու շուրջ։ Դա նշանակում է, որ մի օր, իսկ դա տրամաբանական է, այդ գազատարի սեփականատեր Ադրբեջանը կարող ասի Հայաստան մատակարարող գազի որակը բարձրացնելու համար մի ամսով վերանորոգում եմ անում, փոխում եմ վինտիլները, փոխում եմ խողովակները և քեզ զրկի ուղղակի գազից։ Հայաստանի իշխանությունները Ստարան Մանուկյանի պետք է ռուս գործընկերների քաղաքական աջակցությամբ կանխեն այս առևտուրը։ Մենք Ադրբեջանի հետ հակամարտության մեջ ենք և այդ պետությունը շրջափակել է մեզ պատերազմի բոլոր կանոններով։ Եթե դու նրան հնարավորություն ես տալիս առնել այդ շրջափակման գործիքներից մեկը, գազի խողովակաշարը, դա նշանակում է դու պատերազմական ակցիա ես իրականացնում Հայաստանի նկատմամբ։ Իդեպ այսօր Վրաստանի զարգացման ինստիտուտի կառավարման խորհրդի նախագահ Գիա Խախաշվիլին ասել է, որ Վրաստանն իսկապես չի ուզում կորցնել իր օգուտները, նկատի ունենալով գազամուղի տրանզիտային 10% վճարը 9 դարձնելու Հայաստանի իշխանությունների առաջարկի մերժումը։ Ռուսաստանից Հայաստան գազ տեղափոխող գազատարը կարող է հայտնվել ադրբեջանական ընկերության ձեռքում։ Վրաստանը խողովակաշարը հանել է ազատ վաճառքի։ После недавних парламентских выборов премьер-министр заявил о том, что правительство планирует провести первичное размещение акций
речь идет о 25% акций корпорации нефти и газа и грузинской железной дороги. Они тем самым попытаются привлечь финансы для этих госкорпораций, что пойдет на модернизацию некоторых их активов. Դեպի Հայաստան եկող գազատարը ոչ շահավետ է Վրաստանի համար եւ հավելյալ եկամուտ ստանալու ձգտում է ղեկավարությանը դրդել այս քայլին։ Հարց է, ինչու է նվազ եկամտաբերություն խոստացող խողովակաշարը հետաքրքրում ադրբեջանական սոկարին։ Սոկարը ինտերեսует эти газопроводом только чисто из-за взаимоотношений с Арменией, то есть возможность как-то или каким-то образом быть частью этого проекта и контролировать, быть информированным всю эту информацию, которая есть. Կավտանք, որ հայ-ադրբեջանական հնարավոր ռազմական գործողությունների դեպքում Ադրբեջանը կարող է արգելափակել դեպի Հայաստան գազամատակարարումը։ Փորձագետները հույս ունեն, որ ֆորս մաժորային իրավիճակում Հայաստանն առանց գազի չի մնա։ Газопровод Иран-Армения, то это довольно интересный проект, он работает, он вот в таких форс-мажорных ситуациях может полностью обеспечить Армению газом. Даже больше, чем может у нас, но все равно альтернативным российскому газу, газпромовскому газу не может быть, так как газ дороже. Անկախ զարգացումներից Հայաստանը պետք է առավել ինտենսիվ աշխատի Իրանի հետ. Газопровод Иран-Армения, который я сказал, мощность где-то 2-3 миллиарда кубических метров, то при определенной модернизации можно спокойно, без особых проблем, поднять его до 3 миллиардов. Еще можно построить вторую линию и поднять до 6-7 миллиардов. Եթե նույնիսկ գազատարն ադրբեջանական ընկերությունը ձեռք բերի, Վրաստանի ղեկավարությունը պարտավոր է երաշխավորել նրա անխափան աշխատանքը, դա է նստիպում Գազպրոմի և Հայաստանի հետ պայմանագրով ստանձնած պարտավորությունները։ 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունների նախորդին տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը որոշակի պարտավորություններ ունի։ Մարզպետներին տվել ենք որոշակի գրաֆիկ, թե նրանք ինչպես պետք է ապահովեն այդ տարածքները, տարածքներն ինչպեսի չափսի պետք է լինեն, ինչպես սարքավորումներն ինչպես պետք է ընդունեն։ Այդ նպատակով հանդիպումներ են տեղի ունեցել մարզպետների հետ, ներկային եղել նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովից ներկայացուցիչներ ու ընտրական օրենսգրքի համահեղինակներից կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Նախարարը անձամբ շահագրգիր է, որ ընտրությունները անցնեն արդար և թափանցիկ։ Իմ ունեցած փորձից եմ ասում, լավ ընտրությունները կարող են մեր տարածքների զարգացման համար հսկայական գրանտային միջոցներ ապահովել նույն Եվրոմիությունից։ Ընտրություններից առաջ ընդդիմությունը ահազանգում է, որ քարոշական ուղղորդումներ են լինում մարզպետների մակարդակով ի նպաստ իշխանության։ Այդ խնդիրները ինձ հետ չեն առնչվում։ Դուք որևէ այդպիսի խնդիր չունեմ ես և այդպիսի լիազորություն էլ չունեմ։ Իսկ եթե ձեզ հանձնարարեն։ Ինձ չեն կարող այդպիսի բան հանձնարարել, ես այլ կուսակցության ներկայացուցիչ եմ։ Իշխանության մասը դա։ Իշխանության մասով չեն, հնարավոր չի, որ ինձ այդպիսի բան հանձնարարեն։ Իշխանության համար ընտրություններին ձայներ բերելու առումով միշտ աչքի է ընկել Սյունիքի նախկին մարզպետ Սուրեն Խաչատրյանը, որի պաշտոնից ազատումը եղավ հապճեպ ու առանց հիմնավորումների։ Սուրեն Խաչատրյանի ազատման խնդիրը վարչապետի առաջարկն է եղել, քննարկվել է նաև մեզ հետ և իրականացվել այդ փոփոխությունը։ Տարեվերջյան ամփոփիչ ասուլիսում Դավիթ Լոքյանը առադարձավ նաև մարզերի համաչափ զարգացմանը։ Չի բացառվում, որ եկող տարի մշակույթի նախարարությունը ի վերջո տեղափոխվի Գյումրի։ Մենք ունենք հանձնարարություն կառավարությունից, հաշվարկվում է շենքերի արժեքը, տեղափոխման ծախսերը, ուրեմն աշխատակիցների հնարավորությունները տեղափոխվելու կամ Երևանից մեկնելու աշխատելու, Գյումրիում ունեցած պոտենցիալը, սա 3 թե 4 նախարարությունների մեզ քաղաքաշինություն, մշակույթ և այլն հանձնարարված է, որպեսզի մենք այդ փաթեթները պատրաստենք։ Համայնքների թե խոշորացման թե համաչափ զարգացման համար տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը Եվրախորհուրդը տվել է դրամաշնոր, սակայն այն կծախսվի կոնկրետ ծրագրերի վրա, ինչպես օրինակ աղբահանության, տրանսպորտի խնդիրների կարգավորում։ Հովհանես Հովհանեսյանը Մոսկվա-Գյումրի թռիչքի ամբողջ ընթացքում մտորում էր, հետո անկեղծացավ հաշվարկների անում, որպեսի աշխատած գումարով ընտանիքի ծախսերը հոգալ կարողանա։ Տասնամյակներ շարունակ արտագնա աշխատանքի է մեկնում, բարձրագույն կրթության դիպլոմը վաղուց մի կողմ է դրել, ընտանիքի բոլոր տղամարդիկ են դրսում։ Մեր տղեկ արդեն 40 տարեկան է, արտագնա աշխատանքի է Ռուսաստանում, միշտ տղեկ արտագնա աշխատանքի է
Իսպանիայում, Բարսելոնա քաղաքում։ Ռուսական Պոբեդայով Գյումրի վերադարձող ուղևորների մեծ մասն արտագնա աշխատանքի մեկնած քաղաքացիներ էին։ Շատերն անգամ տուն գալու մտադրություն չէին ունեցել, ավելորդ գումար կծախսվեր, բայց հենց իմացան, որ տոմսերն անհամեմատ էժանը, շտապեցին ձեռք բերել։ Հանրապետության ամենաաղքատ մարզ Շիրակում գործազրկության ցուցանիշը չի նվազում։ Երբեմնի արտադրական քաղաք Գյումրիում այսօր աշխատատեղերի լուրջ խնդիր կա։ 16 թվականի հունվար սեպտեմբեր ժամանակահատվածում Շիրակի մարզում բնակության թվաքանակը կազմել է 241,500 մարդ։ Եթե նշված ցուցանիշը բնակության թվաքանակի համեմատ ենք ընդամենը 3 ամսվա տարբերությամբ հունվար-հունի ժամանակահատվածի հետ, բնակության թվաքանակի 900 մարդով նվազում է նկատվել։ Վիճակագրական տվյալները բավական մտահոգիչ են։ 2016 թվականի 9 ամիսների ընթացքում Բավրայի անցակետով 246,638 ելք է իրականացվել։ Հաշվեկշիռը բացասական է, մուտքերի և ելքերի տարբերությունը կազմում է 1659։ Շիրակ օդանավակայանում պատկերը մի փոքր այլ է, քանի որ օդանավակայանը շուրջ 8 ամիս պարապուրտի էր մատնված։ Օրինակ 2015 թվականին Շիրակի մարզից օդային ուղիով դուրս է եկել 3348 քաղաքացի։ Գյումրիում կատակում են տարեվերջին, սկսվում է առևտրականների խոպանը, երբ արտագնա աշխատանքի մեկնածները գալիս են ամանորն ընտանիքի հետ անցկացնելու։ Մոտ 8 ամիս դառը քրտինքով աշխատած գումարն էլ շատ արագ է վերջանում։ Աշխատատեղը պետք է любой ձևի ստեղծես, որ ժողովուրդը մնա։ Մենք ստեղծող ենք, կարարող ժողովուրդ ենք, չի կարելի մենք գնալ ունիժացել ենք ուրիշ տեղեր, Ռուսաստաններ բաներ, որ քանի կոպեկ փող աշխատենք։ Դժվար է ապրել առանց արտագնաց աշխատանքի, այսպես շատ էր բարի։ Հեսել եմ եմ եկրուս կարես արտագնաց աշխատանքի, վիգնես ուկամ։ Ոչ ինչ կարի ավրել, աշխատող մորդ ամեն տղեր կավրին չխսեն, բայց ավելավ է դող ավելի շատ է փողա։ Ով մի քոս ծրեք շատ սիրտը ստրակում, պրոստը մեր կառավարություն ժողովրդի նայող չկա։ Սոցիալական պայմաններին չեն ուստեղ աշխատես ու գոյատևս ապրես։ Ընդամենը 2, լավագույն դեպքում 3 ամիս ու կրկին Շիրակցի տղամարդի ճամպրուկները կհավաքեն։ Արտագնա աշխատանքը բնականոն ապրելակերպ է դարձել։ Վերաքնիչ քրեական դատանի դիմաց հիմնադիր խորհրդանի անդամները պահանջում են ազատ արձակել իրենց առաջնորդ Ժիրայր Սեֆիլյանին։ Դատանում տեղի էր ունենում նրա կալանքի ժամկետը երկարացնելու դեմ բողոքի քննությունը։ Ազատություն Ժիրայր Սեֆիլյանին։ Վերաքնիչ դատարանն ամփոփող թողեց առաջին ատյանի դատանի որոշումը։ Հունիսի 20-ից կալանավորված Ժիրայր Սեֆիլյանը մեղադրվում է մի խումբ անձանց հետ զենքի գործադրման, շենք շինություններ, այդ թվում Երևանի հեռուստաաշտարակը զավթելու, ինչպես նաև ապօրինի կերպով զենք, ռազմամթերք ձեռք բերելու, փոխադրելու և պահելու մեջ։ Տերը Ժիրայր Սեֆիլյանը համարում է, որ այս ողջ մեղադրանքը իր բարերով ասեմ, թատերական ներկայացում է բեմադրությունը, ինքը չի ուզում դեր ունենալ այդ բեմադրության մեջ և ընդգծված որևէ ցուցմունքներ չի տալի, որևէ քնչական կամ գործողության կամ դատարանում դատական նիստերի չի ցանկանում մասնակցել։ Պաշտպանի խոսքերով առաջին ատյանի դատանում, երբ կայացվել է դատական ակտը, ոչ Ժիրայր Սեֆիլյանը, ոչ նրա պաշտպանները ներկա չեն եղել։ Ավելին, միջնորդությունները քնչական մարմինը չի տրամադրում Ժիրայր Սեֆիլյանին ծանոթանալու համար, թեև պարտավոր է։ Ոտնահարվել են նրա իրավունքները, ինչը նույնպես հաստատում է, որ Ժիրայր Սեֆիլյանի դեմ կայացված դատական ակտը ոչ թե իրավաբանական դատարանի որոշումը իրավական հիմնավորներով, այլ քաղաքական որոշումը Ժիրայր Սեֆիլյանի գործնեությունը սահմանափակելու համար։ Ժիրայր Սեֆիլյանը վերջերս տեղափոխվել է Արմավիր քրեակատարողական հիմնարկ, որտեղ խցումն ամենակ է։ Մինչև վերջ մեկուսացված է Ժիրայր Սեֆիլյանը։ Ասում էր, որ նպատակը ոչ թե վերանորոգում կատարելն է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում, այլ իրեն մեկուսացնելն է և իրեն ըստ էության հիմա մեկուսացված է։ Դատանի այսօրվա որոշումը կբողոքարկվի Վճռաբեկ դատարան։ Երևանի ստեղացողությունը դժվարացրել է տեղաշարժը, եթե փողոցները մաքրվում են, ապա սառցակալած մայթերով գրեթե անհնար է քայլել։ Եթե համեմատ ենք առաջի ձյան հետ, չէ, այս անգամ գոհ չեմ, նախորդ անգամը ընդամենը մի կես օր տևեց, մինչև համ տեխնիկան երևաց, համ էլ ճանապարհները մաքրվեցին։ Հիմա կենտրոնում որոշ փողոցները սենց շլոպայի մեջ են, բայց ծայրամասերի փողոցները առասարակ վատ վիճակում են։ Միգուցե այնպեսի կարևոր տեղեր կա, որ ասենք հրապարակն է, իրենց կառավարության շենքը բանը տեղ մաքրում են, մեր չէ, բանը չէ, Նորվանդյան, Թումանյան այն կրետ, տեղ մաքրում է, չկա։ Բակերը ընդհանրապես
անցնել հնարավոր չի։ Ահ, կամ ավազ նկատել եք, որ ահ, չի կարելի ցանել, որովհետև քայքայվում է ցե բետոնը, բայց կարող են, ասենք, այդ կարմիր տուֆի ավազը ցանել, բայց ոչինչ չի արվում։ Քաղաքացիները ենթադրում են, եթե ձյունը շարունակվի եւս մի քանի օր, ավելի վատ վիճակում կհայտնվենք։ Դանդերություն է, ի՞նչ դրելը։ Այսքան տեխնիկա ունեն, փոխնակ դժգան, մարդերը մաքրեն, մարդիկ կարողանան ազատ քայլեն, չկա։ Բախտները բերում է, որ եղանակը տաքանում է, կհալվի, ոտներիս տակ կգոնե մաքուր կլինի։ Կան տեղեր, որ ասենք կենտրոնականը որոշ չափով կպտում են, ինչ-որ մաքրության ծրագրեր կարվում են, աշխատանքներ, բայց այս հատվածներում չէ։ Իսկ Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ չընդհատվող ժամանակացույցով ձյանշերտից պարբերաբար մաքրվում են փողոցները, մայթերն ու դեպի միջբակային տարածքներ տանող ճանապարհները, հետիոտնային ստորգետնյա և վերգետնյա անցումները, նույնիսկ կանգառասրահների տարածքները։ Ամեն ինչ պետք է դիտարկել ժամանակի մեջ։ Նոր ժամանակները նոր պահանջներ են առաջ բերում։ 2017-ին մշակույթը վերամշակման և առողջացման գործընթաց է ապահովելու։ Այսօր մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը ամփոփեց մշակութային տարին և խոսեց նոր նախագծերի մասին։ Կինոյի մասին նոր օրենքի նախագիծն արդեն ազգային ժողովում է։ Կարևոր ծրագրերից է հայ ֆիլմի վերականգնման ներդրումային ծրագիրը։ Ես մտածում եմ, որ պետք է օգտագործել կինոդաշտում այսօր գործող բոլոր արտադրող ընկերությունների ղեկավարների ուժերը, եւ մենք փորձում ենք հիմա բանակցությունների միջոցով ձևավորել տնօրենների խորհուրդ, որը ռոտացիոն կարգով կղեկավարի մեր կինոարտադրության ընկերությունը։ Անշուշտ կլինի մեկ գլխավոր տնօրեն, որը կինոից չէ, ֆինանսիստ տնտեսագետ է։ Թատեր արվեստի բնագավառում նախարարը որպես տարվա երկու կարևոր ներկայացում նշեց Տոսկան և Պեպոն։ 2017-ին մենք շարունակելու ենք բեմադրել մեր դասականներից սկսած մինչև ինտերակտիվ ներկայացումներ։ Լինելու են բոլոր հնարավոր միջոցները, օգտագործվելու են բոլոր հնարավոր միջոցները հանդիսատեսին դեպի թատրոն, դեպի թատերաշխարհ ներգրավելու համար։ Արմեն Ամիրյանը կարևորեց թատերահամերգային կոլեկտիվների մշակութային այցերը մարզեր։ Բազմիցս ասել եմ, այսօր եմ ուզում կրկնել, մենք Երևանը կարծես մշակութային ագրեսիա ենք ենթարկում, լրիվ աչքաթող անելով մարզերը։ Իսկ մարզերում դեռ փառք Աստծո կան հնարավորություններ, կան դահլիճներ, կան բեմահարթակներ և ինչու՞ չէ նաև բացօթյա հարթակներ, որ կարելի է օգտագործել լավ եղանակային պայմաններում։ Ինչ վերաբերում է ֆինանսական չարաշահումներին, ապա աուդիտը քննում է ՊՕԱԿ-ների գործունեությունը։ Մշակութային բոլոր կառույցներում մոտ 20% կրճատում է իրականացվելու։ Պետք է ռեալ գնահատել ուժերն ու առաջ գնալ։ Խավով եմ ասում, որովհետև մարդկային ճակատագրերի հետ է կապված այս ամենը, բայց միևնույն ժամանակ, եթե վիրահատություններ չլինեն, ապա առողջացում չի լինի։ Արմեն Ամիրյանը անակնկալ նվեր էր պատրաստել լրագրողների համար։ Տարվա ամփոփիչ ասուլիսի ավարտին ելույթ ունեցավ ռուսական առաջին հեռուստաալիքով հերարձակվող լավագույնը հաղորդումից հայտնի դարձած կանոնահարուհի Մերի Մուսինյանը։ Նախարարը Մերիին փոխանցեց նվերները, որ վերջինս խնդրել էր Ձմեր պապիկից։ «Այս նվերները Ձմեր պապն է խնդրել, որ փոխանցեմ քեզ», ասաց նախարարը։ «Վերցրու և թող 2017-ին մեր մշակույթը լինի քո կանոնի ձայնի նման զուլալ և մաքուր»։ Հայերն առաջին արիացիներն են, 15 տարի առաջ ասում էր ֆրանսահայ ազգաբան Ալեքսանդր Վարպետյանը, ինքը չգիտի, դա պատիվ է թե պատասխանատվություն։ Հայերս 12 հազարամյա ազգ են և ոչ մեկին շանս չի դրված հակառակ ապացուցել։ Դեռ այն ժամանակ հայերն ունեին էթնոսին բնորոշ ամեն ինչ՝ լեզու, ինքնանվանում, աստվածներ, տարածք, արիները կապ չունեն նացիոնալ-սոցիալիզմի, այսինքն ֆաշիզմի հետ, թեպետ նրանց խորհրդանիշը, պարոն Վարպետյանը, դա ընդունում է, աջ թեքվող կերխաչն է։ Ֆրանսերենում օրինակ այսպեսի մի բառ, կամ ռուսերենում գա. Պրավդա ի պրավիլնի, ի պրավի, աչ, աչ տեկվող կերխաչի մասին։ Ֆրանսերենում կա կամ անգլերենում ժիշտը, ճիստիս, որ ճիշտն ու ժիշտիսը արդարատությունը պետք է իրար հետ համապատասխանեն, այսինքն ճիշտն է արդար։ Միջալոս այդ ֆրանսիական կամ անգլիական ճիշտիսը մեր հայերեն ճիշտն է։ Արիացին սպանել չգիտեր, այդ պատճառով էլ Հիտլերն արիացի չէր, հաղթելուց հետո արիացին առավելագույնը կարող էր կտրել ականջը, ըստ Ալեքսանդր Վարպետյանի կարելի էր հաղթել առանց սպանելու, դա հոգևոր հաղթանակ էր։ Վերջին արիացին ամբողջ միջագետքի ներողություն միջնադարի, ես խոսում եմ Եվրոպայի մասին, վերջին արիացին Դոն Կիխոտն էր, վերջանում էր ասպետների շրջանը, գալիս էր էկոնոմիկական, այսպես ասած, հետո ինդուստրիալ, պոստ ինդուստրիալ և այլ, երբ որ փողը սկսեց դառնալ ամենակարևորը։
Քրիստոնեությունն էլ է արիական կրոն, ասում է պարոն Վարպետյանը, հնդ եվրոպացիներն էլ են արիացի, սակայն մարդը կարող է լինել արիացի, բայց ոչ քրիստոնյա և ոչ էլ հնդ եվրոպացի։ Այները, ճապոնական այները, որ առեծված այն մնացին, այն միջալուս նշանակում է ուրի, և մեր հայ բարի հետ կապ ունի և Աստվածաշնչյան և այ հետ։ Սակայն ինչու հենց ֆաշիստներն իրենց հրճակեցին արիացիները, ըստ Ալեքսանդր Վարպետյանի, ֆաշիստները գտան ձևը տարբերվելու կոմունիստներից, որոնք արիստոկրատ չէին։ Գերմանացի ու իտալացի ֆաշիստները պարզապես թերզարգացած մարդիկ էին։ Իտալիան պարզապես փնտրում էր իր կայսրության վիճույթը, Գերմանիան ռևանշի տրամադրությունն ուներ։ Այստեղ հավաքելու համար համայքը և մարդական ոգի բան եւ այլ բոլորի տակ չպետք է անպայման ասել, որ նրանց մոտ ամեն ինչ վատ է եղել, վատը սարսափելի եղավ այն, ինչ որ արեցին մահվան ինդուստրիալիայի հետ։ Մարդուն սպանելու բազմաթիվ արգելքներ ունի արիացին, թերևս միայն այն դեպքերում, երբ դիմացինը զենքով հարձակվում է զոհի վրա։ Արիացին իրավունքի սպանելու, եթե նա ձի վրա է, հակառակորդը ոտքի վրա, եթե նա մինուճար է, տղա ունի, եթե նա անձին է ինքը զինված, եթե նա աչքերի մեջ նայում է արդեն վախեցած։ Ի դեպ, այս մարդը համոզված է, որ աշխարհում դեմոկրատիա չկա, կա դեմոկրատիայի դիկտատուրա, որովհետև ազատ մարդ չկա, բոլորն ապրում են համակարգերի մեջ, սեփական թե համայնքային։ Ալեքսանդր Վարպետյանն այսօր ապրում է Ֆրանսիայում և նրա հարաբերական գործունեությունն ուղղված է արիական գաղափարների կողմնակից Հայաստանի նժդեհական իշխանությունների քննադատությանը։